Ձեր չեմ կարողանում ինչ-որ ուղի գտնել, ուղի հարթել։ Ma secondo me la è quella la quella è la la F la la N poi la quella che comincia con la U ma che lingua è questa? Artan Artan Shant 1 milion de dram. Ճիշտ պատասխանը ձեզ կարող է բերել 2 միլիոն դրամ։ Եվ կլսեք նաև 3 միլիոն արժողության բարձր։ Էլա միլիոնա։ Սի վինչի լա միլիոնա, vada che. Հասկանում եմ, ցավալի։ Եթե ծառվե, ձեզ կմնա միայն 250,000 դրամ։ Այս այ ծավալի։ Եթե ծավալի նաև այն է, որ եթե կարող պատասխանը դսեմ, se vinci la miliona shit attack e secondo me è anche quella lì chiaro direi.